Մոլդովայում հանդիպում են Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները, ինչ է կարծում, ինչ արդյունքներ կհասնեն։ Չգիտեմ։ Չեն քաղաքական։ Չգիտեմ, ես հերրեմ քաղաքականից։ Ես ոչ մի բան չեմ կարող ասել։ Կարծիք ունեմ, որ լավ պիտի լինի ամեն ինչ։ Ինչ է կարծում գալու։ Ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանն էս բանանի, որ մենք դրանից ներբենք։ Լավան ոչ մի բան չենք սպասում։ Ինչու՞։ Չենք սպասում, որտեղ միշտ էլ վատ է եղել։ Ալևի վրա հույս դնել չի լինի, ցանկացած խոսք միևնույն է ոչ մի գրոշ չարժի, ու չգիտեմ, անգամ Փաշինյանը չգիտի, իմ կարծիքով, ոչ ոք չգիտի, որտեղ այնտեղ մարդ չկա, որի հետ կարելի է վստահաբար նստել տղամարդավարի խոսալ, այնտեղ տղամարդ չկա։ Բայց Փաշինյանը կարողանում է բանակցել։ Էլիս է բանակցել։ Ես վստահում եմ Փաշինյանը, չգիտեմ դուք ում եք ակնկալում, ինչ եք ակնկալում լսել, ձեր կարծիքն եք ակնկալում։ Ես վստահում եմ Փաշինյանը, ոչ մի ցավը դանը միշտ պետք է լինի։ Չեմ կարծում, որ ինչ որ բան ընդեղ էլի սենց մակերեսային պայմանավորվածությունն Ալիևը տեղ հասնի, էլի պետք է խախտի իր ասածները, էլի դեռ որ հենա ինքը զիջումներ անելու մտադրություն չունի, ես դենց եմ մտածում։ Ինչ որ եվրոպական ազդեցիկ պետությունների, Գերմանիայի, Ֆրանսիայի ղեկավարներն են մասնակցում, դա ինչ որ։ Դե ես ինչքան ուշադրությամբ հետևում եմ, ընդհանրապես հետևում եմ։ Ալիևը այնտեղ ամեն ինչ համաձայնվում է իրանց հետ, ինչ որ ձևով բերում են իրան, ինչ որ կոնստրուկտիվ դաշտ, բայց երբ հասնում է Մոսկվա, արդեն այնտեղից ասում են՝ «Դավայ, բան արա, հեչ արա այդ բոլորը»։ Ու այդ ամենը գալիս է հետո նորից հետ։ Հիմա չգիտեմ, թե ինչքանով կարող են իրան կազմել եվրոպական երկրները, մի քիչ չեմ հասկանում, շահերը երևի իրանց նրա հետ ավելի շատ է, ու այն ճնշումները չեն կարում գործադրեն, որ Ալիևին կարողանան բարքի հրավեր։ Հա, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում։ Իսկ այսօր Նիկոլ Փաշինյանի ծննդյանօրն է, ի՞նչ եք մաղթում իրեն։ Ոչ, առողջություն։ Իրան մաղթում եմ առողջություն, հաջողություն, որ մեր երկրի համար ամեն ինչ անի լավ նպատակներով։ Բայց կարողանում է։ Չեք կարծում, չի կարողանում։ Պարզապես մենք մի քիչ մեր ժողովրդով պետք է իրա կողքին լինենք։ Ինչ անեն դեռ։ Դե ո՞տե մենք շատ ենք քննադատում մարդկանց, առաջիներին քննադատում ենք, հիմա քննադատում ենք։ Դրա համար պետք չի քննադատել, ուղղակի մենք պետք է սպասենք, տեսնենք ինչեր երբ այս ամենը չվերջանալու։ Ինչ կմաղթեմ, համբերատարություն։ Այսինքն դրանից ենքում համբերատար մարդ երևի ես չեմ պատկերացնում։ Համբերատարությունը հույս։ Ու թող այնպես լինի, որ ժողովրդի վստահությունը երբեք չկորի։ Մասապ կորելա, բայց այդ իր մեղքը չի։ Ով ավելի խորն է հասկանում, ավելի ճիշտ է հասկանում, իմ կարծիքով։ Պետք է էմոցիաներին ու անձնական ատելության վերածել ամեն ինչ։ Իսկ մեր ժողովրդն ու ամենակ անձնականն է։ Կմաղթեի իրան առողջություն, վերջերս ես իրան շատ վատ եմ տեսնում իրավիճակը, և հոգեպես, և մեծ արտաքնապես հոգնածություն, և ցանկանա իրան առողջություն, և ամուր կարողանա իր դիրքերում մնա, մեր երկրի շահը կարողանա պաշտպանի։ Այդ կցանկանա, ուրիշ բան չէ։ Շնորհավորում եմ, հաջողություններ։ Կարողանա այս վիճակից դուրս գա։ Կարողանա։ Հուսով եմ։